Երեխաների պաշտպանության նորվա առիթով Օրան բարեգործական կազմակերպությունը կազմակերպել էր տոնական միջոցառում, որին մասնակցեցին դերասաններ, երգիչներ, հաղորդավարներ ու լրագրողներ։ Կենտրոնի բակում երեխաների ու հյուրերի համար հնչեցին մանկական հայտնի կատարումներ։ Օրան բարեգործական կազմակերպությունը հաճախ է երեխաների համար այսպիսի միջոցառումներ կազմակերպում ամեն տարի, այս միջոցառումներին միանում են նոր ընկերություններ։ Այս տարի բարեգործական միջոցառմանը միացավ նաև Բարի Սամարացի ընկերությունը, որը երեխաների համար պատրաստել էր նվերներ իր արտադրության նրբերշիկներով և իր հետ բերել մուլտ հերոսների կերպարներ։ Մենք շատ ուրախ ենք, որ այս տարի մեր ընկերների շարքին միացել է Բարի Սամարացին, որը այսօր երեխաներին շատ համեղ նրբերշիկներ է ուղարկել, տարբեր նվերներ, և իսկապես շատ կարևորում եմ այս բարեգործությունը։ Բարի Սամարացի ընկերությունը միշտ ուշադրության կենտրոնում է պահում կարևոր մարդկանց, հենց այդ պատճառով պարբերաբար այցելում է ծերանոցներ, մանկատներ, օգտում սոցիալապես անապահով ընտանիքներին։